դպրոցներում եւ հեռուստատեսության, այսինքն ինֆորմացիոն միջոցները, տեղեկատվական միջոցները պետք է ավելի ակտիվ լինեն այս հարցերի մասին, որ վաղը մի օրը մենք չկաննենք, մենք եսի նկատում եմ, մեր պետությունը, մեր հասարակությունը, մարդիկ, երիտասարդությունը չկաննեն մեծ խնդիրների առաջ։ Ինչը նշանակում ենթադրենք 8-րդ դասարանի աշակերտի պահպանալ։ Ահա, ոնց որ ասես, գնա ունեցի ծերական հարաբերություն։ Սերական հարաբերությունները կյանքով ապրում են դրա մասին։ Իշխանների կարծիքով, սեքսոպաթոլոգների կարծիքով, սերական հարաբերություն եւ գինեկոլոգների կարծիքով եւ մաշկային մաշկավեներոլոգների կարծիքով սերական հարաբերությունը 17 տարեկանից շուտ չի կարելի։ Չի կարելի, բայց եւ աղջիկների եւ տղաների, որտեղ սերավարակները շատ-շատ կազմեն օրգանիզմի վրա, շատ հաճախ կարող են առաջացնել հապատմություններ։ Իսկ եթե աղջիկների մոտ պատկերացրեք 16-17 տարեկան աղջիկա մոտ հեղինություն եղավ, դա արդեն կատաստրոֆա է։ Գրուկը տալիս է պատի, որ 16 տարեկան պապանակեն բաժանում ու ասում է գնա սեռական հարաբերություններ։ Եվ խնդրում եմ նշել տարիքային որ խումբն է Ես ձեզ ասեմ, ուրեմն այդ սեռական դասերակցությունը, ես որ ասում եմ, պետք է սկսել դպրոցից, չեմ ասում, պետք է սկսել երկրորդ, երրորդ դասարանից։ Ոչ, ուրեմն ինչպես դուք գիտեք, երեխա աղջիկների մոտ, տղաների մոտ 1-2 տարի տարբերությամբ սեռական հասունացումը սկսվում է 11-12 13 տարեկանից։ Երբ որ արդեն եւ պատանին, եւ աղջիկը արդեն սկսում է ճանաչել իր մարմինը, այդ ժամանակ պետք է անել, բայց ամեն դեպքում սեռական դասերակցությունը լրիվ ուրիշ է, դա պետք է արդեն որպես առարկա, հա, ինչպես է անցնում ֆիզիկա, քիմիա աշխարհագրություն, այ այդպես է պետք է դա լինի։ Ու աստվածին, բանից պաշտոն բջջային հեռախոսը, դե իմ ասենք է 7-րդ, 8-րդ դասարան երեխայը բջջային հեռախոսով գալիս է դպրոց։ Ինչին է պետք, այդ ինքը այդքան կարևոր մարդա, որ կարող է մեր օպե իրեն զանգ տան, դասընթատվի, ոչ, իրար փոխանցում են դասարանում, այս հեռախոսից այն հեռախոսը, նույնպես ինչ սեքսուալ կադր են բռնել, այսպես բան չկա, գնաց այն մեկի հեռախոսը, նույնպես ամբողջ դպրոցում ասում եք, ու այդ բերումը, ես չեմ, այդ ճանապարհով սեռական դասերակցությանը մոտենալը, դա ես չգիտեմ, դա ամբողջովին դա չի կարելի, դա կբերի դեգրադացիա։ Այո, հենց դեպի դրանից գնում ենք։